Վախճանում եմ բոլորիդ, ես Անահիտ Թոփչյանն եմ, մասնագիտությամբ մաշկավենի առաբան, որակավորված դերմատոսկոպիստ, աշխատում եմ Երևանի Պետական Բժշկական Համալսարանում եւ Բժշկական Գենետիկայի եւ Առողջության Առաջնային Պահպանման Կենտրոնում։ Դերմագայդի շրջանակներում խոսելու ենք մաշկային հիվանդությունների, մաշկային նորագույնացությունների, ախտորոշման ժամանակակից մեթոդների մասին։ Քննարկելու ենք մաշկի ճիշտ խնամքի, երբ եւ ինչպես է պետք պատրաստվել մաշկաբանի մոտ այցին, ձեզ մնում է լինել ակտիվ, իսկ ես խոստանում եմ հնարավորինս օգտակար նյութեր պատրաստել ձեզ համար, պատասխանել ձեր բոլոր հարցերին։ Եթե ունեք հարցեր, ուղեք այն մեկնաբանությունների բաժնում, բաժանորդագրվեք դոկտոր Սրում Ալիքին, որպեսզի բաց չթողնեք դերմագայդի հաջորդ հաղորդումները։